Որսոր նիստ կա նշանակված եւ ասեց պատրաստ է բոլոր հարցերին պատասխանել, ասեց կհրավիրի մեզ, հիմա ասի քննարկեմ, ծնողները համաձայն չեն, կխնդրեմ, հիմա կզանգահարեմ, կխնդրեմ, որ իրեն ներկայանան։ Բայց գործով հրավազ դատախազությունը դատախազության։ Այո, այո, չէ, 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 զինվորական զինդատախազ է Արշակ Մարտիրոսյան։ Գիտեք, ինչպես մոտել է այդ հարցը առաջացել, ինչու են նման ուղղակի դրսևորում, ինչպես են այդ ընթացակարգը ընթացել, որ վերցրել են գործը, ուղարկել են զինդատախազություն եւ ընդհանրապես հարցաքննություններ, որ բարույթը իրականում է զինվորական քնչական վարչությունը։ Բայց այս բոլոր գործերը կցված էին Մովսես Հակոբյանի գործին, դատախազությունը հակակոռուպցիոն կոմիտեի ուղարկել, ինչպես այդ մենք բոլոր հարցերի պատասխաններն ուզում ենք ունենալ եւ չունենք, որովհետեւ կոնկրետ այս պայծրությամբ գլխավոր դատախազը այդ հարցերին չի պատասխանել։ Հիմա օրինակ մեր փաստաբան Վիպարի Սիմոնյանը հայց է ներկայացրել դատարան դատախազության նեմ դատախազության անգործության վերաբերյալ։ Հավոր դատախազի տեղակալությունը հաղորդել է, ասել է դա չի